Ուզում եմ այսօր խոսել եգիպտացորենի մասին, որը չափից ավելի առողջարար է մեր օրգանիզմի սիրտանոթային համակարգի և հատկապես աչքերի տեսողությունը բարելավելու նպատակով, սիրելիներս։ Ներվային համակարգը խաղաղեցնում, հանգստացնում է, իսկ լյուտեինը աչքի տեսողության համար, ցանցաթաղանթի համար հրաշալի է։ B վիտամինների հզոր քանակություն, որը շատ լավ է ձեր օրգանիզմի համար և սրտի համար, իհարկե կալի, կալցի, մագնիզիում, որը անհրաժեշտ է, բայց իհարկե հատկացուցված է այն դիաբետիկներին, որոնց շաքարը բարձր է, նրանք պետք է խուսափեն և օգտագործեն չափի մեջ կամ բանջարեղենի հետ։ Սիրելի իմ ժողովուրդ, օգտագործեք եգիպտացորեն սիրտանոթային համակարգի անոթների համար, հակաօքսիդանտներ, միկրոէլեմենտներ են պարունակում և մանրաթելեր նույնպես, որը խթանում է ձեր ստամոքսաղիքային տրակտի աշխատանքին և հատկապես նոր, իհարկե, թարմ եգիպտացորենը։ Ունեք սրտի խնդիր, իհարկե, անպայման կատարեք սրտի էխոսրտագրություն, 5000 դրամ մուծելով դուք կարող եք տեսնել ձեր սրտի վիճակը և կատարել բուժում։ Ունեք նման խնդիր, մի ուշացրեք, զանգահարեք 015 100 560, որովհետև սրտի հետ 40-ից հետո խաղանել չի կարելի, յուրաքանչյուր խնդրի դեպքում պետք է արագ արձագանքեք, յուրաքանչյուր հիվանդության դեպքում։ Սիրելիներս, իհարկե, եգիպտացորենը շատ կարևոր է մեր տեսողության համար, մանավանդ այն մարդկանց, որոնք իհարկե 40-ից հետո խնդիր է առաջանում։